Ամերիկյան ամսագիրը կոչ է անում կանխել Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը։ Ամերիկյան The National Interest ամսագիրը հոդված է հրապարակել, որում կոչ է արվում կանխել Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը, որոնք կապակայունացնեն տարածաշրջանը։ Հրադադարից դուրս Ադրբեջանն ու Թուրքիան այժմ հրապարակավ պահանջում են Հայաստանի տարածքով Ադրբեջանին և Թուրքիային կապող ինքնիշխան միջանցք, որը կդառնա անկախ Հայաստանի մահվան զանգը, դակը ոչնչացներ նաև Արցախի մնացած հայերին։ Ադրբեջանն այսօր գրավել է 41 քառակուսի կիլոմետր Հայաստանից և հաճախ պատանները վերցնում, ավելի խորացնելով լարվածությունը։ Ալիևը պնդում է, որ Հայաստանի մեծ մասը ներառել մայրաքաղաք Երևանը պետք է ներառվի Ադրբեջանի կազմում։ Սա համապատասխանում է կեղծ պատմական պատմություններ ստեղծելու ավտորիտար մոդելին, կոռուպցիան և իշխանությունը պահպանելու համար։ Մինսկի խումբը չպետք է աչք փակի Թուրքիայի վրա, թույլ տալով Անկարային ընդլայնել իր ներկայությունը Հարավային Կովկասում։ Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը ապակայունացնում են տարածաշրջանը և պետք է կանխել դա։ Մինչ Ռուսաստանի վրա դրված է հաղորդության պահպանման խնդիր, իսկ լիազորված միջնորդը, այդ թվում ԱՄՆ-ն և Ֆրանսիան, բացառված են։ Ռուսաստանն և Թուրքիան ստեղծել են հրադադարի մոնիտորինգի իրենց կենտրոնները։ Թուրքիան ակամարտող կողմ է, որն իրավունք չունի մասնակցելու հաղորդության պահպանմանը, պետք է լուծարել ռուս-թուրքական համատեղ կենտրոնը։ Բայդենի վարչակազմը պետք է պնդի բոլոր ռազմագերիների վերադարձը և նրանց առևանգողների քրեական հետապնդումը։ Ֆրանսիան կարող է կոչ անել մարդու իրավունքների եվրոպական դատարանին խաղալ այնպիսի դեր, որը կկանխի ապագա անցագործությունները։ Բազմակողմ մոտեցումը Միացյալ Նահանգներին և Ռուսաստանին հնարավորություն է տալիս միասին աշխատել տարածաշրջանային հակամարտությունը լուծելու համար, որտեղ նրանց շահերը համընկնում են։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ինչի է պատրաստվում Իրանը կապանում։ Իրանը հյուպատոսություն կբացի կապանում։ Դեկտեմբերի 29-ին տարածված այդ տեղեկությունը բավականին մեծ արձագանք է գտել Հայաստանի հանրային շրջանակներում։ Կապանում հյուպատոսություն բացելու Իրանի որոշումը բնականաբար առավելապես դիտարկվում է հետպատերազմյան նոր իրողությունների և մասնավորապես այդ ամենի հետևանքով Սյունիքի շուրջ նոր իրադրության և զարգացումների համատեքստում։ Այդ առումով Իրանի որոշման հայաստանյան արձագանքներում նշմարվում են անգամ մտքեր, որ Թեհրան այդպիսով եւս մեկ անգամ մասնատում է Սյունիքի հանդեպ իր մոտեցումները։ Այստեղ թերևս շատ դեպքերում նկատի առնվում այն, որ Թեհրանը պարբերաբար հայտարարել է ռեգիոնալ պետությունների սահմանների անձեռմխելության մասին, հայտարարելով, որ այդտեղ իր կարմիր գծերն են։ Այդ հայտարարությունները Հայաստանում հաճախ ընկալվել են որպես Սյունիքի պաշտպանության պատրաստակամության դրսևորում։ Ահա այդ տոնայնության և տրամաբանության մեջը ընկալվում նաև կապանում հյուպատոսություն բացելու Իրանի որոշումը։ Գործնականում, սակայն, իրանյան որոշումները այդ առումով թերևս պետք է դիտարկել ոչ այնքան Սյունիքի պաշտպանություն, որքան Սյունիքի շուրջ իրանյան շահերի պաշտպանության միտված որոշումներ։ Իսկ այդ շահերը իհարկե լոկ անվտանգային կամ քաղաքական չեն, այլ նաև տնտեսական։ Այս տեսանկյունից կապանում Իրանի հյուպատոսության հանգամանքը նախնշանակելու է Սյունիքում իրանյան մշտական, այսպես ասած, լեգալ ներկայություն, իրադարձությունների զարգացման անմիջական և ամենօրյա ռեժիմով թերևս մոտեկից հետևելու և տեղակ լինելու համար, որովհետև Երևանում տեղակայված դիվանագիտական ներկայացուցիչից պարբերաբար գործողումները Սյունիք կարող են լինել հավելյալ տեխնիկական խնդիր։ Առանցքային առումով կապանում Իրանի հյուպատոսությունը թերևս միտված է ռեգիոնալ հաղորդողների ապաշրջափակման գործընթացի որևէ արդյունքի պատրաստ լինելուն, ընդ որում թե անմիջական տեղեկացվածության առավել բարձր աստիճանի, թե նաև որևէ նոր իրավիճակի դեպքում տեխնիկական օպերատիվության համար։ Ողջունելի այն, որ այդ որոշումը հայ-իրանական տնտեսական և քաղաքական գործակցությունը առարկայնորեն խորացնելու կոմունիկացիոն նոր հնարավորություն է, հատկապես Սյունիքի մարզի առումով, երբ հնարավորություն կլինի արդյունավետ աշխատել տեղում և ըստ այդմ ակնկալել այդ աշխատանքի ավելի մեծ արդյունավետություն տնտեսական իմաստով։ Ըստ այդմ, հայկական հանրությունից պահանջվում է Թեհրանի որոշման ոչ թե ավելորդ գերագնահատում, այլ հնարավորինս պրագմատիկ գնահատում և դրա ընձեռնած նոր հնարավորությունների դիտարկում երկկողմ շահավետության աշխատանքի համար։ Այս մասին գրում էր Առաջին ԵՄ-ը։ Թուրքիայի բանկային կարգավորման և վերահսկման գործակալությունը Էրդողանի քննադատներին մեղադրել է Լիրայի անկման մեջ։ Թուրքիայի բանկային կարգավորման և վերահսկման գործակալությունը 26 մարդու հանդեպ հետաքննություն է սկսել, որոնք մեղադրվում են թուրքական լիրայի փոխարժեքը մանիպուլացնելու մեջ, ինչը անգեցրել է լիրայի արժեզրկմանը։ Այս մասին հղում կատարելով գերտեսչության հայտարարությունը գրում է Վիդիմեստին։ Հետաքննության նախաձեռնողների կարծիքով գործով անցնողները գրառումներ են հրապարակել սոցիալական ցանցերում և մեկնաբանել ԶԼՄ-ների իրավիճակը, որպեսզի ապակայունացնեն իրավիճակը։ Մեղադրվողների ցուցակում են կենտրոնական բանկի նախկին նախագահները, այդ թվում ուլտրաաճ ազգային շարժում կուսակցության ընդդիմադիր պատգամավոր Դուրմուս Յելմազը, որն այդ պաշտոնում աշխատել է 2006-ից 2011 թվականներին։ Կարգավորող գործակալություններում հենվում են բանկային գործակալության մասին օրենքի նորմի վրա, որն արգելում է հայտարարություններ անել, որոնք
վարկաբերկում են կենտրոնական բանկը կամ կարող են վնասել նրա գործունեությանը։ Նրա մոտեցումն ընկած է իրավիճակի հանդեպ նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի վերաբերմունքի հիմքում։ Թուրքիայի նախագահ համոզված է, որ լիդերի անկման մեջ մեղավորը ոչ թե իրականացված մակրոտնտեսական գիծը, որն իջեցնում է առանցքային տոկոսադրույքը գնաճի ֆոնին, այլ սպեկուլյանտների և երկրի թշնամիների ակտիվությունը։ BRSN դատախազություն և հայտարարությունները ներկայացրել վերջին 9 ամիսներին, այն ժամանակվանից, երբ լիդան սկսվեց առաջազարկվել առանցքային տոկոսադրույքի նվազեցման ֆոնին։ Հայտարարությունները մեծ մասն արվել են նոյեմբերի 26-ին և դեկտեմբերի 27-ին։ Տարեսկզբին լիրան վաճառվում էր 1 դոլարը 7.43 լիրայի մակարդակում։ Դեկտեմբերին այն վաճառվում էր 18.37 լիրայով, ինչից հետո կենտրոնական բանկը և պետական բանկերը սկսեցին արժույթային ինտերվենցիաներ, որոնք թույլ տվեցին կտրուկ բարձրացնել փոխարժեքը։ Դեկտեմբերի 29-ի դրությամբ թուրքական արժույթը նորից իջել է 1 դոլարը 12 լիրայից։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Հայ-թուրքական հարաբերություններում առաջընթացը ԱՄՆ-ում հայկական որոշ շրջանակների համար այնքան էլ ձեռնտու չէ։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է Ստամբուլում լույս տեսնող ԱԿՕ-ս հայկական շաբաթաթերթի հայրեն բաժնի խմբագիր Բագրատ Էստուկյանը։ Թուրքիայի նախագահի մամուլի քարտուղար Իբրահիմ Քալենը Չիկագոյում թուրքերի հետ հանդիպմանը հայտարարել է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացը նվազեցնելու է ԱՄՆ-ում հայ համայնքի էներգիան և այլևս պահանջատիրական նկարտումներ Հայաստանը չի ունենա։ Նաև նշել է, որ ԱՄՆ-ում հայկական լոբին հակաթուրքական դրամադրություններին իր ինքնուրույն մի մասն է դարձրել։ Հավանական է, որ այս գործընթացի արդյունքում ԱՄՆ-ում հայ համայնքի էներգիան նվազի, որովհետև այդ էներգիայի մեջ կարևոր գործոն է թերքատյացությունը, հակաթուրքական քարոշությունը։ Հետևաբար, երբ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները համեմատաբար բարելավեն, մեղմանան, իրենց էներգիան կպակասի, թե որքանով է այդ էներգիան հայանպաստ, չեն վիճի, բայց այն չհանգեցրեց զարգացած բարգավաճ Հայաստանի։ ԱՄՆ-ի հայ համայնքի այդ էներգիան մեծ նպաստ չունեցել այդ ուղությամբ։ Մեզ համար դա է կարևոր, եթե որևէ երկիր բարելավում է իր հարաբերությունները հարևան երկրի հետ, դա լավ զարգացում է։ Այդ երկրների, լինի Թուրքիան, լինի Ադրբեջանը, հարաբերությունների բարելավումը դիվանագիտական կապերի հաստատումը առաջընթաց է, բայց այդ առաջընթացը Ամերիկայում գործող որոշ շրջանակների համար այնքան էլ ձեռնտու չէ, որովհետև իրենց էներգիան պետք է սպառվի։ Քալենը նաև հայտարարել է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը դեպիցով ելք չունեցող, տնտեսապես թույլ և Ռուսաստանի հոգացության տակ գտնվող Հայաստանին մեծ ներդրում է բերելու, ինչպես քաղաքական, այնպես էլ տնտեսական իմաստով, սա ինչպես է գնահատում։ Ճիշտ է և դրա համար, որ վերջին 30 տարիների ընթացքում բոլոր իշխանությունները միշտ ցանկացել են բաց սահմաններ ունենալ, որպեսզի կապվեն ամբողջ աշխարհի հետ։ Հետևաբար, եթե այդ ուղությամբ այսօր որոշակի առաջընթաց կա, սա քաջալերելի ընթացք է, պետք է քաջալերել այդ ընթացքը, ոչ թե խոշնդոտել։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համատեքստում արդեն երկու կողմից բանագնացներ են նշանակվել։ Ձեր կարծիքով, որքան է հնարավոր, որ այս գործընթացը արդյունքներ տա։ Այստեղ կարևորն այն է, թե այդ հարաբերությունների կարգավորման ինչ սկզբունքներ են ընթանում։ Մինչև այսօր Թուրքիան նման բոլոր քայլերի մեջ միշտ Հայաստանի համար անընդունելի նախապայմանների առաջ քաշել։ Այսօր էլ Թուրքիան այդ նպատակն է հետապնդում։ Խոսքներս դեպքում Զանգեզուրի միջանցքի մասին է, եթե այդ տեսակ պահանջներին պարտադրանքներն ընթացք տան, մենք այս գործընթացից կորուստներով դուրս կգանք։ Դրա համար Հայաստանը պետք է իր դիրքը պահի առանց նախապայմանների բանակցությունների առումով։ Հայաստանն այդ բանակցություններում պետք է չեզոք մնա, քանի որ Հայաստանի դեմ շրջափակում կատարող երկիրը Թուրքիան է, այլ ոչ թե Հայաստանն է շրջափակել Թուրքիան։ 2022-ին ձեր կարծիքով բեկում կլինի հայ-թուրքական հարաբերություններում։ Անշուշտ, պետք է համբերությամբ սպասենք այդ երկու բանագնացների հանդիպումներին, տեսնենք, թե դրանք ինչ ընթաց կունենան, ինչպեսի լեզվով են խոսելու իրար հետ, արդյոք Թուրքիայի պարտադրանքներն ու նախապայմանները պետք է շարունակվեն, դա պետք է նախ տեսնենք։ Այս մասին գրում էր առաջին ՀՄ։